În zi, dar câți ești am pe admisiune? E mine, frumos, Sanjan. În zi, textul comunat. Te hormonă, unde este? În zi, textul comunat, vorbesc la bașca dovi. Până unde ești cazare, că zi, hana cazare, tu n-a cazare, s-a cazare, s-a cazare, s-a cazare. E mine, uvagi, s-a văzări, e amul. Și că n-a zacra, uvagi, și că asta, pacea, ne zice, s-a calcare, se zice. Umă, că s-a întoarit, s-a calcare, s-a văzut, dar rapine, s-a? Այսինքն դու նստած ելեք, դու ունեց ելեք երկրի աշխարհին հնելել է դու նա։ Հանրակացան։ Հա, հանրակացան։ Դու ունեցել կուար։ Հա։ Մուծումներ արել եք բնականաբար։ Բնականաբար մուծումները բանը։ Աշխատավարձից հետո բային 10 ռուբլի 50 կոպեկ։ Չեք երկրի դանդաղ։ Քեզ մենից պես փակեց։ Դրա ինձ ժամ է աշխատավարձի բանը մեջ է նշանում։ Մեջ վերգոր էս դիքեդը բանը, էս դիք փորը մուծածեք։ Այդ հանրակացանը հատկացնելու մասին։ Դեր մենք ունենք մի ադամ փաստաթուղթ, որ տեքստիլ կոմբինատն է տվել երկրաշարժից հետո, բայց բանը, ասենք, ստորագրություններն են իրանց մենակ։ Հա, աշխատողների։ Չէ, ղեկավարների։ Իսկ կնիկված փաստաթուղթ չունենք։ Կնիկված չէ, չկա, կնիկված մի ադամ օրդեր ունենք, ամուսինս տվել է այն ժամանակ, որ գումարկը հատկացնեին ֆինբաժին, այդ փողն է ստացել դա։ Ինչ թուղթն է, որ ցուցակը յետի 4 հոկու այդ հանրակազմից պաշկրել։ 54 հոկու տվել է վերջինը եթե։ Հա, կդել է արխիվից է ստացել։ Հա, այս մի թուղթը կդան։ Ամբողջը անցել է չերի տակ։ Այս էլ հանրակազմն է։ Բարեդի կանջա ֆերմետի Դիմել եմ, ուղղակին տեղել, ասել եմ, ու կուտեկան եմ, չկա։ Շնարության նախարարին դիմել ենք։ Ինը, հիմնադանորդ ես, բնականոն չեն հատկացնե, անդատեվանի հերտացագում հաշվատման չլինելու պատճառով է։ Եթե համայնքը քաղաքապետան ձեզ մինչև 2000 թվականը հաշվառ էր անդատեվանի հերտացագում, բնականաբար բնականների պաշտպան հազարավոր ձեր գործերը կնայեր։ Ախր 25 տարի մենք ստեղ կապրենք, ուս սովին, ցրդին, ամեն ինչին ապրել ենք այս վիճակով, զոհը ունենք, ամուսինս կարկային թոշակառու, աղջիկս թոշակառու, շաքարային դիաբետ, ընձյոր չտանում պետք է տան։ Մի տեսեք ինչ է խնդիրը, կառավարությունը բնականոնների տրամադրման կարգի սահման է, այդ կարգի դեմ մենք առնից գիշեր կբիջենք, կկրվինք, կուզենք փոխենք ու մի քանի բան փոխել ենք։ Խնդիրը չէ, ես ձեզ հետ համաձայն եմ, որ կարգը սխալ է։ Բայց հետևյալն է, բնականան կունան այն ընտանիքներն, ովքեր անօթևանի հերթացակում հաշվառված են։ Հիմա դուք միջև 2000 թվականին ինչ չեք հաշվառվել։ Դա մի տեղ հետաձի։ Ամսես սկսեց թե մնանք կստեղ կփորձենք։ Որքան է։ Սի որքան է դերեկան։ Ես ու դեր գաբրոն դեվերեն որ եթե մենք ապրել ենք 4 հոկով այդ հանդրակացարանը։ Հա, բայց ի՞նչ եք տալի քաղաքապետան։ Տարակ ստին չի ըղնի ուշը։ Ասի քաղաքապետան չի քաղաքապետ։ Ուշացել եք հաշվառումից։ Երևի, ես չգիտեմ, նոյեմբերին է։ Դե՞ս էք խնդիրը որն է։ Փրկությունը միակ երկը հետեւյալն է, որ իշխանություններին կառավարությանը պահանջեք նոր հաշվառում լինի, որտեղ մոտավորապես 250-300 մարդ բնակարան կործել է, միշտ իրանք օրդերները ձերքին է, ավացուցել է, որ կործել է։ Ես ձեր փաստաթղթերի մեր մասն է, մեր մասը դուք չեք արխիվը կործանվել է, տեքսիլ բանը։ Այդ արխիվում ձեր փաստաթղթերը չի երևում։ Իսկ ֆինբաժինը Երևանի հիմի ամբողջ կենտրոնացված։ Հիմա այդ ընտանիքներին, որպես նույնիսկ վերանայվ եւ բնական հատկացրի, մեխանիզմ քայլ է պետք, առաջինը նոր հաշվառում է անել, որ մարդիկ նույնիս գնան համայնքներում հաշվառում են, շուտ ինչ-որ 2001-ին եղել։ Երկրորդ հաշվառումից հետո միայն նոր կարող են նայել բնական հատկացնել, ասես, այսի բնականն կհասնի, որտեղ դուք մեր սենյականոցը գրեթե ապացուցված էս փաստը ունեցել եք, կուրծրել եք, մեր խնդիր եմ կախանգարող անօթևան ներդասակում քաղաքապետարը ձեզի չի հաշվառել, է քաղաքապետարը սխալ է, քաղաքապետարը ձեզի պետք է հաշվառել։ Հաշվառելուց հետո թողնած քաղաքաշինության նախարարության հայացողության դուիգան նայի համապատասխան, որովհետև մարդը կարող է այդ պահի չի կարողացել ամբողջական փաստաթղթեր համալրել, դե ստորից հետո պաշտպան ցուցակ կարող է դուք օրդեր եք գտնեիք, դրա համար իրանք որպեսզի դուք դուրս չմնայիք հերթացուցակներից մի հաշվառեր, որից հետո նոր դուք ամբողջացնել պահանջեր ձեզի ավելի լրացուցիչ փաստաթղթեր, համոզիչ փաստաթղթեր, ես դայք օրդեր եք գտնեիք։ Համոզիչ երիգեր, հա, Թոմաս Աջան, ես քեմ պատասխանի կարողա։ Եթե նույնքեր եսս կան։ Մեր օպեն չեն կարողանալ քաղաքից։ Ընդ իմ նա ձեր մոլդես փրկությունը նոր հաշվառումն է։
Nu, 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 nu,